ունեցվածքից որևէ բան պատրաստ եք պետությանը վերադարձնել, թե ոչ։ Ուրեմն իմ ունեցվածքից, եթե որպես ինչ տամ ես պետությանը, ասենք ինչու համար տանք, որ հետո դրանից հետո իրանց օլիգարխները սեփականաշնորհեն, որպես Golden Palace-ը, որ հիմա առան մեկից իրանց վրա սեփականաշնորհ։ Ես պատրաստ եմ, ինչ ունեմ, չունեմ, ժողովրդին տամ, հասկանալի է, ժողովրդին, որ դու եւ բոլորիդ վրա դա երևա։ Ոչ թե մեկից վերցնեն տան մյուսին, սա ինձ հետ չէր, այն նա ինձ հետ է։ Հիմա նրանից վերցրեք, տվեք նրան, որովհետեւ դա իմ օլիգարխն է։ Միանշանակ դրա վերաբերյալ, գիտեք ինչ, երկրի ամբողջ երկրի ունեցվածքը, ընդերքը, հանք արդյունաբերությունը գրանցված է օֆշորներում։ Դրա համար ձայն տվեցինք, որ գար, ասում էր, պիտի գամ, հետ բերեմ։ Բա ուր է այդ ոսկու հանքերը, մոլիբդեններն ու միասները, մյուսները, պղնձի ու չգիտեմ ալյումինի հանքերը, ո՞րն է պետական սեփականություն, ջրերն ու մնացածները ամեն ինչը։ Որ բերել է 25% էլ բաժնեմ, ասում է կառավարությունը։ Ես, ուրեմն գիտեք ինչ, ապրես, այ քյաբաբները, հա, լավ էլ ուտում են, լավ էլ ուտում են։ Հա։ Որ առաջարկում է գնալ արտահերթ ընտրություններ, կարող է հույս ունեն, որ իրենք կհաղթեն, եթե արտահերթ ընտրություն լինի, այս անգամ ավելի մեծ ձայնով։ Դե հիմա ես խոսք եմ տալիս, եթե արտահերթ ընտրություն լինի, այ քեզ բոլորիդ խոսք եմ տալիս։ Մենք չէինք որդեգրել այն սկզբունքը, որ իրանք ինչ ձևով դուք արձանագրեցիք, չէ՞, ինչքան փող բաժանեցին, գնացիք տեղերը, բան տեսաք, որ մտան, ինչ եղան, ոնց եղավ, բան եղավ։ Մենք դրա վերաբերյալ չէի հավատում ես, բայց դուք կտեսնեք, թե ես իմ ձևի ժողովրդին կբացատրեմ, որ մարդիկ, որ մտնում էին, ասում էին, բանը, հայրդ, մայրդ մահացած է, հորն ու մորդ գերեզմանի վրա երդում կե փող տանք քեզ։ Երեխադ մահացած է, երեխանիդ գերեզմանի վրա երդում կեր փող տանք քեզ։ Մենք այդ սկզբունքը չգիտեինք, թե ինչ էին անում։ Երկրորդ բանը ոնց էին դուրս հանում բան։ Մենք այդ ամեն ինչը գիտենք։ Այ հիմի որ ընտրություն լինի, կտեսնես, թե մենք ինչքան ձայն կհավաքենք։ 2008 թվականին ես հավաքել եմ 40,000 ձայն։ Գնացեք նայեք։ Վիճարկեք ընտրությունների արդյունքները։ Վիճարկեք ընտրությունը, եթե Այդ դու պետք է անես, այ դու պետք է անես, այնտեղ կռվում էիր, այնտեղ էլ գնացիր կռվար։ Քեզ էլ բան էին անում, տեսար, դու գնացիր քո տեղով, դու արձանագրեցիր։ 30,000 հոգի էլ չի ուզում ձեզ սատարի, որովհետև ասում եք 40,000 եք հավաքել, հիմա շուրջ 10,000 եք հավաքել։ Ուրեմն 10,000, հիշում ես այն սպարտացիները, որ ասեցի, որպես բան էիք դարձրել, հիշում ես սպարտացիների ցար Լեոնիդի, այդ 10,000-ը, այդ 10,000-ը գիտեք ովքեր են, որոնք փողով, վախով, ես չգիտեմ, գործեր խոսք տալով չգնացին ընտրության, այլ իսկական գնացին ի խորոց սրտե ճշմարտության համար, հասկանալի է, ու իսկականից այդ սկզբունքը որդեգրեցին ու պահեցին։ Սատիկ ջան, իմ ամբողջ կյանքը դժվար է։ Իմ ամբողջ կյանքը հեշտ չեմ ապրել։ Հիմա որ մեկ-մեկ մարդիկ կան ասում են մանկությունս հետ բերեք, ես չեմ ուզում իմ մանկությունը հետ գա։ Ես ամբողջ կյանքում դժվարություններով եմ ապրել ու դժվարությունը ինձ համար ապրելակերպ է, հանգիստ եղի։ Այ տեսար մարդիկ ինչ օրն էին ընկել։ Ես գիտեմ, որ ամեն ինչից շատ մարդու անունն է։ Որևիցե մեկը, որևիցե մի խմբակցություն, եթե հանկարծ իրեն ճիշտ չպահեց, ժողովուրդը իր գնահատականը կտա։ Դա չի նշանակում, որ հիմա այստեղ եկան քվեարկեցին, մենք դարձանք քաղաքապետ, դրանից հետո ոտ պահեցին։ Ոտ պահեցին նույն սկզբունքն է։ Ժողովուրդը կիմանա եւ թե իրենց հետևը ով է կանգնած։ Ես այնպեսի մարդ եմ, որ ինձ բռնելը շատ դժվար է։ Այնքան վստահ եք խոսում, ոնց որ 50+1 եք հավաքել։ Ինչ։ Եթե կա մարդ, ով գիտեք, որ կանգնած է ինչ-որ մեկի հետևում, ինչի՞ չեք բարձրաձայնում հիմա էլ սպասում եք։ Всему своё время։ Լավ, ռուսերենը մենք մեկ պետք է ասել։